Ամենահարկելի լիմասոլի մեշագութային ներգայացուցիչներ, գուսակցական ներգայացուցիչներ և դպրոցական կազմի անձնավորություններ։ Ինչու հոսեմ և ով է։ Ես հալեպ ծնած թրքախոս ընտանիքի զավակ եմ։ Մինչև 10 տարեկան հայերեն չէի գիտեր։ Դպրոց գացինք քույր եղբայր հետ, հայերեն սորվեցանք, դուն եկանք, մեր ծնողքին հայերեն սորվեցուցինք և բարտավորվեցան հայերեն խոսիլ։ Դպրոցի մեջ մենք զգացինք ով ենք, զգացինք, որ հայ ենք, ինքնությունից մեջտեղ ելավ և որոշեցինք ծառայել այդ ազգին։ Ինչ է ազգ։ Ազգը ամբողջությունն է ժողովրդին, հայրենի հողին, որում բաղադրիչն է լեզուն, գրոնը, մշակույթը և ավանդությունը։ Սպիրկը ինչպես գոյատևած է, որովհետև ազգություններու վրա հիմնված է։ Ժողովուրդը հայրենիք չենք ունեցած, ժողովուրդը լեզուն, գրոնը և մշակույթը ածոնք են։ Եթե եկեղեցին չլար սպիրկի մեջ լեզուն գործվեր։ Եկեղեցին է, որ ժողովրդի հետ մշակույթը դպրոցներ բանալով բահած է սերունդներ, որ ապակային դեր ու դիրական լան ասկային սկզբունքներում։ Այդ է հայը։ Հայը խելացի է, բայց ներկայիս դարդղնած է։ Իրեն բահողը գլխավորապես քաղաքներու մեջ եկեղեցին և լեզուն է, դպրոցի միջոցով։ Ինչու կարևոր է լեզուն, որովհետև մեր ինքնությունն է։ Եթե ես հայկական դպրոց չերթայի թրքախոսք մնամ, իր որ թրքախոսք լաս լեզվամտածողություն, ազգացողություն կա, լեզվի վրա հիմնված է, որ սկսից մտածել։ 10 տարեկանեն սկսավ որպես հայ մտածել, հայ նպատակներու համար, հայ ապակայի համար, հայ ազգի համար, ոմանք կմոռնան հայ ազգը։ Եթե մոռցար ազգդ, ինքնիդ կմոռնաս։ Եթե հեռանաս հայրենիքեն, առանց կապ բայելու, ինքնիդ կհեռանաս։ Մարդուս համար կարևոր է ինչ է։ Ընտանիքին ետ կուկա դունըտ։ Եթե քու դունի դիրություն չնես, ինչ կլա։ Գծուլվիս։ Ատ է, որ սպիրկի մեջ հայերը գծուլվին, երբ որ գգործնցնեն լեզուն և ընտանիքի գազմը, որ գապված է եկեղեցին։ Հայր սուրբը գողգս նստած է, սև ասկեստ, ինչ է նպատակը։ Ծառայել Աստուծուն և ծառայել ազգին, եկեղեցին գողքն է դպրոցը, աս երկուքին նվիրված է ինքը։ Եթե ինքը նվիրված է, մենք աշխարհականներս ինչու չնվիրվենք։ Ուրեմն հիմնական է սպիրկի մեջ լեզվապահպանությունը։ Լեզուն է, որ հիմքն է ազգիմը, այդ լեզվի վրա է, որ մշակույթը կգազմվի, պատմությունը, քրականությունը։ Եվ այդ լեզվին արմատին, երբ որ երթաս, լա ազգը։ Ուրեմն ամեն մեկ հայ, անհատ, մյուս անհատի հետ ընտանիքի անդամ պիտի կարծի։
Եվ այդ ընտանիքը ունի դունը, ուր է այդ դունը, հայրենիքը։ Ու ման գսեն, ես ծնած եմ հաջն, մյուսը գսե այնտապ, մյուսը գսե ինչ գտնամ, դիկրանագերտ, ներգայիս այդ հողատարածքը բռնակրաված է Թուրքի կողմեն։ Մնացած է փոքր փույնը, ներկա Հայաստանը։ Այդ Հայաստանը մեծ Հայաստանի մաս կգազմե։ Մեր նպատակագետը պիտի լա, որ աբական տեսնենք։ Հայ գյուղացին ինչ կնե, գցե ես գդնգեմ ընգուզենի, բայց այդ ընգուզը պիտի հասնա 10 տարի ետքը, գցե ես գդնգեմ իմ թորնիկիս համար, դուք թորնիկներ ունիք, եթե ծեր թորնիկները հայերեն չեն գիտեր, ինչ պիտի լա, եթե ծեր թորնիկները չգավին Հայաստանի մեծ ոտքերին Հայաստան չտնեն, ինչ պիտի լա, վերցուցեք մեր քաղաքներու պատմությունը, Հնդկաստան, Հունգարիա, Իտալիա, Ռուսաստան, Հոլանդա և Լեհաստան, ինչ եղած են, ասոն ժամանակին քաղաքներ ունեցած են այդ երկրի մեջ, զորավարներ ունեցած են, հիմա անունին ալ չկա, գիտեք ինչ մնացած է քաղաքներ են, երկու բան, եկեղեցի և քերեզմանոց։ Հիմա գերցան քերեզմանոցները գնային, գսեն 1623-ին աստեղի գարավարիչը հայ եղած է, անունը գա, բայց թորնիկները չկան, հատ է, սպյուրքին մեկ ոտքը Հայաստանի վրա պիտի լա, քու հողոտ պիտի լաս, կերմանացի պանաստեղը գյոթեն գսե, օդար երգիր հայրենիք չլար, հատ է, ծննդավայրդ հայրենիք չէ, ծննդավայր է, ուրեմն քու ծննդավայրի դիրություն պիտինես, դիրություն ունենալու համար գաբ պիտի ստեղծեք, մեկ ոտքը թոն պիտի լա, սպյուրքը հայերը խելացի են, գծաղգեցնեն եղակացած երգիրնին, ինչու պիտի ծաղգեցնեն իրենց պապերական հողը, վարչագարքը գանցնի, ժամանակավոր է, լավ չէ, պիտի փոխենք, մենք հերանգար պիտի ունենանք, երազները իրագացնել կան, մարդը 15-20 տարեկանին դպրոց համալսարան գերտա, բայց երազ ունի, թե ինչ կուզե ընել, օրին չապրիր, մենք հայերս երազով ապրած ենք սպիրքի մեջ, Գիլիգիա երկը, գսե, երթամ ննչեն իմ Գիլիգիա, ինքը Սյուրիա գաբրի գամ Եգիպտոս գաբրի, հատ դեսլագանը պիտի ունենանք մենք, հայերեն լեզվի մասին աշխապ, հայրենադիրություն, ինչ կնշանակե հայրենադիրություն, քու բաբերու թողուն դիրություն պիտինես, հիմա սպյուրքը Հայաստանի դիրություն գնե, չէ, ապացույցները շատ են, ինչու չներ, այդ մետածելագերբը պիտի փոխվի, եթե քու բաբիտ քերեզմանը ադանա է, ինչ գտնամ ես, խարփերց է, չունինք այսօր, բայց անուղագի կերպով գնանք դիրություն ունենք, ունենք Երևան, ունենք Գյումրի, ինչու անդոնց դիրություն վիճնենք, ով է անդեղի ժողովուրդը,
Գյումրի ժողովուրդը եղած է որբեր։ Գյումրին եղած է որբաքաղաք։ Middle East Relief ամերիկյան կառավարությունը վարձած է ռուսական զորանոցը։ 30,000 որբ հավաքեցին վասպուրականեն, դարոնեն, աջ շրջակ հարավային մասեն Արևմտյան Հայաստանի։ Նույնիսկ բան Գիլիգիայեն հոնդեղավորեցին, թաստիարագեցին, արհեստանոցներ շինեցին, իրարու հետ ամուսնացուցին, Երևան տարին։ Ով են ադոնք։ Ձեր մեծ հոր, մեծ գոր ընտանիքի անդամներ են։ Հայերը մեկ ընտանիք են։ Ուր որնան անունի փոխված է, սովորությունի փոխված է, անիմացությամբ, անհերադեսությամբ իրար գադեն, ինչու համար։ Աշխարհի վրա հարստությունը քիչ է, նպատակ պիտի ունենաս եւ այդ նպատակին ծառայես, քու հայրենիքի հողին դիրություն պիտի նես։ Մենք դպրոց ունենք, աշակերտներ 1000-ի ավելի են, կարծեմ իրենց։ Գցեմ, եթե քու մեծ հայրդ քեզի 6 տուն ժառանգություն ցկած է, 5 գրաված է թուրքն ու ադրբեջանցին, բայց ադոր մուրհագը դափուն տուն ունիս, քու անունիդ է, հիմա այդ 5 տունը թուրքին եւ ադրբեջանին կպատկանին, գցե չէ, մեզի, լավ, եթե քեզի կպատկանի, ինչ կնես, որ ցերկ բերես։ Ներկա կառավարությունները Հայաստանի մեջ Տեր-Պետրոսյանի միջ հիմա վերանգախացում է միջ հիմա ոչինչ չեն ըրած։ Մենք միջազգայինորեն թուղթ ունենք։ Ամերիկայի նախագահ Վուդրո Վիլսոնը ստորագրած է, քարտեզը գծած է 162,000 քառակուսի կիլոմետր Հայաստանի հողը ադիկա է, ոչ թե ներկայիս 29,740։ Մեկ հինգերորդ մնացած է, բծկտած է։ Թուրքը գիտե, որ Արևմտյան Հայաստանը իրեն չի պատկանիր, բայց բռնակալված է։ Բայց անոր վկայակիրը մենք ունենք, ինչ վիդինենք, դերտանք միջազգային թադարան, ինչու չեն երթար, անձնական շահերունին, աթորի գրիվ, ատ Հայաստանի մեջ աթորի գրիվ գնեն, բայց at հողը կպատկանի նաև սպիրկային, արույնի կինով, թուրքը եկած է հայկական հողերու վրա, չարծած է հային, որ երկու բանի դիրանա, իր հարստության և իր հողին, չարծած է, թրկացուցած է և իր հայրենի հողեն վրընդած է։ Հիմա սպուրքի մեջ ես, բիդի գազմավորվիս, սերունդ հասնես, որբեսի վերադիրանան at հողին, բիդի բանչես, երեխան, որ չի լար, գատ չի դար մաման, միջազգային, միջավայրը ավելի թաժան է, շարունակապար բահանչես, զորանաս աչապ, որ քու խոսքդ լսեն։ Ադոր ամադի գնոջս հետ, ես որոշում ունի երթալ Հայաստան, ունենալ դպրոց, ազգային հարցերու մասամբ գործեր առաջ տանի և պաշտպանություն։ Երբ որ տուն որևէ հարստություն ունիս, եթե չպաշտպանես, ամեն գոմեն գուզեն ադիգա ցերկե դառնե։ Անօթաչունները այդ ծրագրի մեջ ենք։ Ուրեմն, եթե ես կրնամ մնել սպիրկի մեջ
ահագին գազམ་ագերբություններ կան, անցիկ կան, զավակնիտ կան, այդ ուղղությունը պիտի լա։ Սպիրկը հավիտենական չէ, օրինակները դվի, Լեհաստան, Հնդկաստան, Հունգարիա, Իտալիա, Ռուսաստան, գրեթե նախքին սերունդներեն հայ չէ մնացած, հողի վրա պիտի լաս, որբեցի երբ որ բազմանաս չգործվիս։ Մեկ ծրագրի վրա հիմա աշխատիմ կգոչվի համահայկական պետականություն։ Ինչս էլ է համահայկական պետականություն։ Հայաստան կպատկանի բոլոր հայերուն, ոչ միայն անոնք, որ հոն ծնած են Գաբրին, անոնք, որ ծնունդով հայ են, նույն իրավունք ունին հայրենի հողին, ինչ որ ունին անոնք, որ Գաբրին Հայաստան։ Ուրեմն, օրենք պիտի անցվի Հայաստանի մեջ, որ բոլոր ծնունդով հայերը, ուր որ արաբրին Հայաստանի քաղաքացիություն պիտի տա։ Հայաստանի քաղաքացիություն պիտի ունենան 11-ն 12 միլիոն հայեր։ Մասը Գաբրին արդի երկրի մեջ, մասը Գաբրին Հայաստանի մեջ։ Անոնք, որ ավելի հասկային զգացում ունին, իրենց ներդրումը փոխանակ Եվրոպաները, Ամերիկաները, ինչ գտնան որևէ տեղ, կգնան ներդնել Հայաստանի մեջ։ Այդ երկիրը երբ որ զարգացնես, զորացնես, ոչ թուրքը, ոչ ադրբեջանցին կգնա հաղթարել, որովհետև հայը խելացի է։ Նույնպես հիմա աշակերտներուց կարծնեմ։ Գցեմ վերցնենք Հայաստանը եւ շրջակա իր սահմանագից երկիրները՝ Թուրքիան, Պարսկաստանը, Վրաստանը, Ադրբեջանը եւ Հայաստանը։ Հինգական անց վերցնենք այդ երկիրներն։ Ամենախելացին ով է։ Բոլոր ցերքերին կբարձրացնեն հայը։ Լավ գցեմ, եթե հայը աչափ խելացի է, ինչու ամենափոքր հող ունի։ Բարսիկեն ավելի խելացի է, վրացին ավելի խելացի է, ադրբեջանցին ավելի խելացի է, ինչու փոքր հող ունի։ Գիտեք ինչ կցեն, անմիապանություն, նախանց, աս աղտերը աստիճանաբար պետք է վերացվի, բոլսահայ պանաստեղծ ունինք, որ Վենեդիկ սորված է, Մգրդիչ Բեժիկտաշլյան, գցե, եղբայր ենք մենք, որ մրրգավ էինք զատված, մրրիգը մեզի բաժնած է, բայց եղբայր պիտի լա, հայությունը ատ պիտ յուրացնե իր մեջը, որբեսի օրմը երթա, նույնիսկ մնալով սպիրկի մեջ, իր կարողականությունը հաստատի Հայաստանի մեջ։ Հայաստան և որ զորանա, մենք կսկսենք վերադիրանալ մեր բաբենական հողերուն և ոչ ստկել թուրքին և ադրբեջանցին։ Այդ է որ սպիրկը հայը պիտի հասկնա, որ նախ լեզվի վրա հիմնվելով երկրորդ եկեղեցին և եղբայրակցություն կազմակերպել։